օգտագործելու։ Ուրարտուի ֆուտբոլիստները խաղակ սկսեն դաշտի կենտրոնից, հանդիպումը սկսված է եւ ուրարտունք փորձի ձեռնարկել այս հանդիպան առաջին գրողը միանգամից նետվեցին առաջ։ Հիշում եք թե ինչպես սկսվեց գավաթային եզրափակիչը, ուրարտուն հենց հանդիպման առաջին րոպեին կարողացավ դառնալ գոլի հեղինակ, առասով Թբիլիսի հրաշալի փոխանցումից հետո գեղեցիկ գոլի հեղինակ դարձավ Դավիթ Խուրցիձը, նա վերադարձել է երկու թիմերն էլ ձգտում են վտանգավոր գրոններ ձեռնարկել եւ սպառնալ միմյանց դարպասի ուղղությամբ։ Մարկարյան փոխանցում Տուգանային հրապարակ շատ վտանգավոր էր, Ցիմբալյուկը արվածեց եւ ունենք նաեւ այս ասացրեց գնդակը Պրուդնիկովը շարժվում է առաջ ուժերի 19 համարի արձաշապիկով խաղացող ֆուտբոլիստը Տեմուր Ջիկյան արվածեց, շատ լավ կողնորոշվեց ուժերի կենտրոնական առաջ ստացավ, երկար ժամանակ շարքից դուրս մնաց, այս մրցաշրջանի սկզբում վերադարձավ ու երևում է, որ լավ մարզավիճակում է, հեռվից արված դրանով է Սալուն 1%-ի դիմաց 7 հարված կատարել է Ուրարտուն, 2-ը Շիրակը, սկսված է երկրորդ խաղակեսը եւ նոմինալ տանտերերն են գնդակով Դիմիտրի Պոբուլիչը միանգամից ուժեղ արվածով գնդակը ուղարկեց մրցակցի Տուգանային հրապարակի Մատույստեր, այստեղ էլ կար կանոնների երկրորդ կեսից անցելը եւ այս ընթացքում միայն Ուրարտուին են գրոհելիս տեսնում Օլեգ Պոլյակով, որոշեց հեռվից չարվածել, շատ լավ փոխանցում էր, նանակվամ է անտվի եւ խաղի մեջ մտավ Շիրակի դարպասապահ Դարկո Վուկաշինովիչը, երևի թե փոխանցում էր կատարում անտվին, Գուշակեց մրցակցի մտահոգացումը դարպասապահ Վուկաշինովիչը, դուրս եկավ իր դիրքից եւ որքան հնարավոր է հեռու ուղարկեց գնդակը Ալեքսա Վիդիչ, չկար կանոնների խախտում, կրկին նանա անտվի արված եւ բարձր ընդհանուր Սերգեյ Ուրուշանյանի Սերգեյ Մանուկյանի փոխարեն առաջին հպումը այս խաղում կատարեց Յայա Սանոգոն, նանա անտվի բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ, վտանգավոր է եւ փրկում է դրությունը Դարկո Վուկաշինովիչը, բարձրացնում է ձեռքը մրցավարը, դա նշանակում է, որ խաղից դուրս վիճակ կար եւ եթե Արսեն Սադոյան շրջանցեց մեկ մրցակցի, փորձում է անցնել նաեւ երկրորդին, փոխանցում է կատարում Սերյոժա Ուրուշանյանին, սայթակեց ամենապատասխանատու պային Ուրուշանյանը, բայց ցածրեց արվածել եւ անկյունային կիրացնի Շիրակը, փոխային մալ մտած Մարկոս Ջունիոր միացավ գրոին Պրուդնիկովը, շատ լավ փոխանցում էր Յայա Սանոգո Ջունիորը, ակուր էր այս անկումը եւ ակագրոյելու հնարավորություն է ստացել Շիրակը Դոնալդ Կոգիա, Դրամանեսալուն խախտում է կանոնները, Դրամանեսալուն ունի դեղին քարտ եւ ինչ է որոշում, մրցավարը 10 ֆուտբոլիստով է մնում Ուրարտուն, այսպիսի զարգացում է ստանում հանդիպումը, Դրամանեսալուն ամեն կերպ փորձում էր խախտել կանոնները, միայն վերջին պահին երևի թե հիշեց, որ դեղին քարտ ունի, փորձեց շտկել իրը, այո, հրեց Դոնալդ Կոդյային, սա տակտիկական ֆոլ էր, ժամանակ կտա ֆուտբոլիստներին մրցավարը, մեկից 1.5 րոպե, ոչ, սուրում է Յուրա Մահտեսյանը, հանդիպման հիմնական ժամանակն ավարտված է, խաղը տեղափոխվում է լրացուցիչ ժամանակ, տեղակայվել են Նաչից Մարկոս Ջունիորը, ձախից էլ Արասոս Գլիսը, արձակման գծում էլ Յայա Սանոգո եւ Լեոն Սաբուա, սկսված է լրացուցիչ առաջին խաղակեսը, Շիրակի ֆուտբոլիստներն են գնդակ ընդանում է, արդեն ավելի ճիշտ ավարտվում է արդեն հանդիպման 97-րդ րոպեն, բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ, Մարկարյանը ասավ, վտանգավոր է արված եւ Ալեքսանդր Մելիխովն է փրկում Ուրարտուին, այև Շիրակի Ջունիոր, շատ լավ նկատեց խաղընկերոջը, Յայա Սանոգո պահեց գնդակը, Յայա Սանոգոն, Լեոն Սաբուա, վտանգավոր է, փոխանցում է պետք կատարել Յայա Սանոգո արված եւ 11 մետրանոց է նշանակել մրցավարը, ձերքով էր խաղացել Ալեքսա Վիդիչը եւ Ուրարտուն, Շիրակի ֆուտբոլիստները կրկին ուժգնություն են հայտնում, Յուրա Մահտեսյանը, ես մեկ անգամ նշեմ, իմ կարծիքով 11 մետրանոց չկա, եւ այո, չեղարկվում է 11 մետրանոցը,
Հիմա արդեն կարող են դժգոհել Ուրարտուի ֆուտբոլիստները։ Պետք է սպասեր հյուրամարտությունը։ Յայա Սանոգոմ, Մարկարյան, Ժիրայր Մարկարյան փորձում է շրջանցել Սերյո Ժաուրուշանյանին, փոխանցում տուգանային իր հարակ եւ Լեոն Սաբուայան։ Սուլում է Մարտեսյանը, Արաս Ուզբիլիստը եւ Ուկաշինովիչ, արվածում է Ուզբիլիսը եւ գոլ։ Հիմա արդեն հոգեբանական առավելությունն Ուրարտուի կողմն է։ Տեսնենք թե ով է սկսելու Շիրակից։ Մոտենում է գնդակին Դարփինյանը եւ Ալեքսանդր Մելիխովը փրկում է Ուրարտուին։ Շատ վատ հարված էր Ռոբերտ Դարփինյանի կողմից։ Ջայր Մարկարյան, արված եւ գնդակը դարպասում է, շատ մոտ էր հաջողությանը Վուկաշինովիչը, անգամ հպվեց գնդակին։ Փրկել Յովամդյան, արված եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Շիրակը կրճատում է հաշվի տարբերությունը 1-2 հասնելու նպատակով։ Լավ հանդիպում անցկացրեց, հիմա տեսնենք ինչպես գիրացնի 11 մետրանոցը Աղասարյան եւ փրկում է Վուկաշինովիչը։ Երիտասարդ կիսապաշտպանը Ուրարտուի, Սերյո Ժաուրուշանյան թե Ալեքսանդր Մելիխով, Ուրուշանյան շատ վստահ իրացրեց 2-2 հավասարությունը վերականգնել, կարողացավ գրավել Վուկաշինովիչի դարպասը։ Հիմա շանս ունի Լեո Սավուա եւ գոլ 3-2 Ուրարտուն կրկին առավելություն է ստանում։ Նրայր Մկոյան, գոլ 3-3 Կենտրոնով արվածեց Նրայր Մկոյանը, բայց այնքան ուժեղ էր այդ արվածը, որ Ալեքսանդր Մելիխովը չկարողացավ հեռացնել գնդակը։ Սի կարգի խաղացողների շատ բարդ են ունիցանելը։ Յայա Սանոգո եւ գնդակը դարպասում է, շատ մոտ էր Վուկաշինովիչը փրկելուն, բայց բախտը չժպտաց Շիրակի դարպասապային, ժպտում է շատ ավելի հետաքրքիր Վուկաշինովիչ եւ գնդակը դարպասում են 4-4 Այս դիմակայությունը ուղակի չի ցանկանում ավարտվել։ Էրիկ Փիլոյանն է արվածում։ Փիլոյան, Փիլոյան եւ գնդակը հայտնվում է դարպասային գծից այն կողմ։ 5-4 Տեսնենք Սուլում է Մահտեսյանը, Լևոն Դարփինյան, Լևոն Դարփինյան եւ գոլ 5-5 Մարկո Ժունիոր, արվածում է Ժունիորը եւ փրկում է Վուկաշինովիչը։ Ընդամենը 1 դիպուկ արված եւ Շիրակը կդառնա Հայաստանի սուպերգավաթակիր։ Գոլն արձանագրված է Շիրակի, կներեք, Ուրարտուի եւ վրիպում է Ղուկասյանը, վրիպում է Ղուկասյանը, շարունակվելու է 11 մետրանոց արվածաշարը։ Ոչ թե գոլն էր արձանագրված, այլ սեյվն էր արձանագրված, իհարկե։ Բայց Ղուկասյանը Եվգենի Ցիմբալյուկ փրկում է գրկին Դարկո Վուկաշինովիչը, երրորդ սեյվս Շիրակի դարպասապահին։ Ամլետ Մնացականյան, գոլ, Շիրակը դառնում է Հայաստանի սուպերգավաթակիր 11 մետրանոց արվածաշարում ախտելով Ուրարտուին։ Կենտրոնական պաշտպան երիտասարդ Համլետ Մնացականյանը մոտեցավ գնդակին, շատ վստահ արվածեց եւ գրավեց Ալեքսանդր Մելիխովի պաշտպանած դարպասը։ Հայաստանի գավաթի եզրափակիչում Ուրարտուին ախտել չստացվեց, ստացվեց արդեն սուպերգավաթում, բայց այս դիմակայության գլխավոր հերոսը միանշանակ Դարկո Վուկաշինովիչն է։
Շիրակի դարպասավորը եւ ահա Ռայր Մկոյանը Շիրակի ավակը ստանում են Հայաստանի սուպերգավաթը եւ այն գլխավերևում կպահի Դարկո Վուկաշինովիչի հետ Շիրակը Հայաստանի սուպերգավաթակիրն է արդեն կարելի է սկսել տոնակատարությունը Ռայր Մկոյանը թույլ տվեց գավաթը նրանց ձեռքերում է եւ իրոք Շիրակը արժանացավ այս տիտղոսին